Հայաստանի Հանրապետության ներքին տականքշների պատվերով ինչ որ երևույթներ են հավաքվել Հայաստանի Հանրապետության ԱԳՆ շենքի մոտ եւ հայենասերի կերբար ընթունած մեղադրում են նախարար Արարատ Միրզոյանին որ Թուրքիայի ԱԳՆ-ի նախարարի հետ բանակցուներ է տանում եւ փորձում է առանց պայմանների խաղաղության պայմանագիր կնքել եւ ի վերջո Հայաստանը տարածաշրջանում կղզու կարկավիճակից դուրս բերել ցավոք է Երիտ տականքները պատկանում են այն զանգվածին, որոնք աստված միարածծ է, եթե նոր պատերազմ լինի, առաջինն են մտնելու մկանցակը, եւ ամեն օր այդ ցակից Facebook-ի իրենց էջերում գրելու են, թե քանի զինվոր մահացավ։ Ու meghadrեն իշխանությանը, որինչու Թուրքիայի հետ բանակցություններ չվարեցին, որเปզի պատերազմ չլինի։ Նույն տականքները բոյկոտելու են, որ Հայաստանի Հանրապետությունում դիվանագիտություն չկա։ Ես չեմ հասկանում, ինչ են ուզում այդ ականքները եւ ինչու են իրենց դրել ՆԱՏՕ-ի բանակի տակը։ Աחר ի՞նչ կան կարելի է երկրի դականքներին հանդուրժել։ Չէ որ դիվանագիտությունը հենց դրա համար է, որ բեզի խաղաղ ճանապարհներ փնտրեն։ Հանդիպումներ ունենան, դիվանագիտական ժպիտներով ձեր ձերքի սեղմեն եւ պատերազմներից խուսափեն։ Եվրոպական երկրները դալերով միմյանց են ճշնամիներեն եղել պատերազմել եւ միմյանց ոչնչացրել են բայց ի վերջո դիվանագիտությունը այնքան է զարգացել որ գերմանացին ու անգլիացին դարձել են եվրոպական մասնիկ ախոր էս դաշտակա ռոբական տականկներին ո՞նց բացատրենք որ մենք չեն կարող Թուրքիան եւ Ադրբեջանը հանել տանել դնել Ֆրանսիայի ու Շվեյցարիայի տակ Ֆրանսիան ու Շվեյցարիան էլ վերել դնել Թուրքիայի ու Ադրբեջանի տակ ի վերջո եթե չլինեն Տե՛ս այդ բանակցուներ, ապա պետք է լինեն պատերազմներ, ու միթե դա մենք ուզում ենք։ Եթե պատերազմ ենք ուզում, ապա ԱԳՆ-ի շենքը կանձենք եւ Թուրքիային պատերազմ հայտարարենք։ Ժողովուրդ ջան, անկեղծ արդեն իմ նerve-ըս լի հերիքում։ Այս տեսակ վիժվածքների ձերքը։ Ասում են, մեղուները իրենց ժամանակը չեն վատնում, որ ճանճերին ապացուցեն, որ մեղըը ավելի լավ է քան քաքը։ Հիմա սրանց ինչքան ուզում ես բացատրես, միև նույնն է իրենք Պնդելոեն, որ ճիշտը ճանջն է։ Առողջ եղեք։ ՀԴՄ-ները չմորանակ եւ ամենուրեք պետք է Պարոն Միրզոյանին աջակցել։ Լրագիրը Մի հարցերին պատասխանել <gansky> է իրավապաշտպան Ժանն Ալեքսանյանը։ Տիկին Ալեքսանյան այսօր պաշտոնական նախարարությունը հայտնեց տարբեր զորամասերում երկու զինծառայողի մահվան մասին նշելով որ տարվում է քննություն դեպքերի հանգամանքները լիարժեք parzelu նպատակով ինչպես է գնահատում որ նման դեպքերը շարունակվում են ինչի հետևանկեսա նախ արձանագրենք որ այս պահին մենք զինված ուժերի գլխավոր штаби պետ չունենք ոչ թե այտել ունենինք շտաբի պետ որը քրյական հետապնդման էր ընտարկվում Բայց զբաղեցնում է այդ պաշտոնը ումից պահանջենք պատասխան, եթե ոչ նախարարից ի վերջո նախարարն է պատասխանատու այդ մահվան դեպքերի համար։ Ուղղակի այս իշխանությունը ոչինչ չի արեց ողորմանակում իրավիճակը փոխվեր։ Հազարավոր զոհերի հետո զինվորի կյանքը ինչպես պատերազմը ցույց տվեց, ոչինչ չի նշանակում իրենց համար։ Պատերազմում մենք տեսանք, որ զինվորն ուղակի ռեսուրսեր եւ որեւէ մեկը չի մտահոգվում զինվորի կյանքով, ոչ գերագույն գլխավոր հրամանատարը, ոչ պաշտանական նախարարը, այսինքն՝ Մահվան դեպքերը բանակում շառնակվում են եւ մենք չենք այլ լսում մտահոգություն։ Պատասխանատվություն չկա Հայաստանի բանակցությունը զինվորը ուղարկում բանակ եւ բացատրություն թե ինչու են տեղի ունենում այդ դեպքերը չկա։ Պաշտպանության նախարարը պատասխանատվության զգացում չունի որ հանդրությանը բացածրի թե որ թերությունների պատճառով է այս իրավիճակը եւ ինչoverline փոխում են իրենք անում Ներկա խնդիրները հաշվի առնելով ի՞նչ քայլեր պետք է անի կառավարությունը բարեփոխումները որ ուղությամ պետք է լինեն։ Իրենք ասում են, թե փաթեթ ունեն բարեփոխումների ծրագիր ունեն, ռուս գործընկերների հետ խորհթակցում են։ Մեկը լինի ռուս գործընկերներին խորուրդներ՝ այ դրանց բանակի մասին, իրենք պետք է բանակը բարեփոխեն ոչ թե խոսեն դրա մասին։ Սրանք տարբեր բաներ են, բանակում պետք է քրիմինալ մտնողները վերացնեն, հրամանատարները պետք է պատասխանատվության ենթարկվեն։ Իսկ այսօր հրամանատարը շատ լավ գիտ ամենից ག་վարդվի քնչական կոմիտեն որևէ դեպք չի բացահայտում որ կանխեն այդ մահվան դեպքերը այսինքն այս կառույցները որևէ քալ չեն անում բանկը բարեփոխելու համար եւ այդ պայմաններում ոնց պետք է հաղթեին թշնամուն այսօր եթե ուկրաինական բանկը դիմակայում է ռուսական բանկին Դա նրաշնորհիվ է, որ իրենք վերջին 5 տարիներին բարեփոխել են իրենց բանակը։ Ես գիտեմ, Հայաստանում ինչքան պետք է այս իրավիճակը շառնակվի մարդկային անտարբերությունը երիտասարդ զինվորների նկատմամբ պատասխանատվությանի սպառbacակայությունը, 1 հենց թե քուսնախարը կանգնել է այդ ընտանիքների առաջ։ Ներողություն խնդրել է, որ իր պատասխանատվության տակ ծնողն իր երկրին է հանձնել այդ զինվորին։ Նախարարը գլուխ խոնարել է այդ ընտանիքների առաջ։ Հայաստանում առաջին անդրաժտության որոշ ապրանքների գնաճն իրականում 30-ից 40% է կազմում։ Լրագիրային միջ资讯ում նշան դիտարկում արեց սպառողների ասոցիացիա ՀԿ Նախագահ Արմեն Պողոսյանը։ Հայաստանում սպառողական շուկայում 12 ամսյա գնաճը փետրվարին կազմել է 6.5%։ Գնաճը զսպելու նպատակով կենտրոնական բանկը մարտի 15-ին նիստում բարձրացրեց վերաֆինանսավորման տոկոսադրույքը 1.25%-ից՝ սահմանելով 2.25%։ Պաշտոնական տեղեկատվությամբ 6.5% է գնաճը, բայց մեր դիտարկումները ցույց են ասում, այդ թվերն արժանահավատ չեն։ Մեր դիտարկումներով ընդհանուր գնաճը 10-ից -15 15%-ից ոչ բա կասե, բայց կան առաջին անհրաժեշտության ապրանքներ որոնք 30-ից 40%-ով են թանկացել։ Վիճակագրությունը, եթե ճշգրիտ չէ, հակառակ էֆեկտն է տալիս։ Մի կողմից զարույթ, մյուս կողմից մարդկանց մոտ հուսահատություն։ Ասած Պողոսյանը՝ նրա խոսքով գների աճն այս փուլում նաև արեստական գործոն է, խոճապային գնումների գործոն կա։ Մարդկանց անորոշության ու խոճապային տրամադրության մեջ թողնելը անխուսափելիորեն বেরում է այն երևույթին, որ նաև արեստական գնաճ է զevավորվում, խոճապային տրամադրությունները շատ վատ հետևանքներ են ունենում։ Հավելեց Արմեն Պողոսյանը. այս իրավիճակում տես្វարողները ովքեր երբեմն նայվանհարք են բարձրացնում գները տնտեսվարողներն այս իրավիճակից օգտվում են տարբեր ձևերով կա գնաճ նոմինալ կա գնաճ քրիմինալ եթե հացի քաշը ապակասում է կամ շաքարավազում խոնավության տոկոսն ավելանում է դա եղավ ուղիղ կեղծարարություն իսկ մենք տեսնում ենք որ թանկացմանը զուգահեռ հացի քաշը քիչ-քիչ ապակասում է Իսկ պետության կողմից վերահսկողությունը չկա Շաքարավազի խոնավության ցուցանիշը միայն լաբորատորիան կարող է տալ։ ԵՍՊԵԿ ղեկավարներին բազմիցս դիմել եմ այս հարցով, պԵԿ ղեկավարներն ինձ ասել են՝ մենք լաբորատորիա չունենք, հավելեց մասնագետը։ Արմեն Պողոսյանի խոսքով Ռուսաստանի վրատնտեսական ճնշումներն այնքան մեծ են, որ ՌԴ-յում գնաճային իրավիճակը կվատանա։ Ռուբլին կշարունակի արժեզրկվել, և դա բացասաբար կանդրադառնա հայաստանի շուկայի վրա։ Սպասվում են նոր թանկացումներ, չի բացառվում ն Հիմա հարցն այն է, որ մենք կարողանանք մեր նախնական պայմանավորվածության ծորենի շաքարավազի բուսական յուղերի քանակներ կրենք։ Կառավարությունն առաջին հերթին պետք է հաշվարគի, թե ինչքան pašar ունենք, ինչքան է հնարավոր ներկրումներով համալրել։ Գույություն ունի դիվերսիֆիկացիա հասկացությունը, այսինքն Ռուսաստանը այսօր ցորենի ամենամեծ վաճառողն է, բայց մենք այլ ընտրանկային երկրներ պետք է գտնենք ներկրումների համար։ Երբ ընդդիմադիր պատգամավորները parlain-ի անվտանգության հարցը բարձրացրեցին, կառավարող գուսակցության ղեկավարներից մեկն ասաց. «Դա փակ ինֆորմացիա է, չի կարող parlain-ի անվտանգային ծուցանիշը լինել գաղտնի»։ Դա պարզ որը պետք է իմանա իրավիճակը հավելեցնա Ադրբեջանցի զինվորականները շուրջ 10 օր առաջ 5 նոր վրաններ են խփել ու ամրացրել Ներքին հանդիվարչական տարածքում տեղակացրած Գյուղի վարչական ղեկավար Խաչատ ուրբաղդասարյանը։ Գյուղի վարչական տարածքն են մտել 800-ից 900 մետր իրենց դիրքից իջել են մեր տարածք։ 5 հատ վրան կա մեկել խրամատներ են փորում ամջամասնեցնա։ Ռուսական կողմին ահազանգել են, սпасում են, ասում է համայնքապետը։ Մեր համապատասխան բաժնի պետը աշտպանության գծով իրենց հետ կապվել է, խոսացել է։ Դե առեժուն ոչ մի բան չկա ելեն դիտարկվում խմելու ճուրնը եւ տանգիտակ արոտավայրերն են վտանգի տակ։ Պաշտպանության փոխնախարար Արարմ Սարգսյանը խորհթարանում լրագրողների հարցին պատասխան հայտարարել է՝ Հայաստանի ինքնիշխան տարածք ադրբեջանցիները չեն մտել։ Այս բանին ջավիճակը կայուն է, սակայն չի կարելի բնորոշել, որ խնդիր չկա, ոչ հայաստանի սուվերեն տարածք չեն մտել։ Պաշտպանության նախարարության դրատական ծառայությունից նույնպես կտրականապես հերքում են ադրբեջանական ստորաբաժանումների առաջխաղացման մասին լուրը։ Ավելի ինքնարցակ Ադրբեջանական զինվորականերն ընդհանուր վերադառնում են այդ դիրքեր։ Նշված հարձակումը, որը գտնվում է ադրբեջանական վերահսկողության տակ, ադրբեջանական ստորաբաժանումներն ունեն մի քանի դիրք, որոնք ահավորված չլինելու պատճառով ժամերային ժամանակահատվածում հնարավոր չէ օկտագորցել։ Հիմա կապված եղանակային պայմանների փոփոխության հետ ադրբեջանական զինվորականերն ընդհանուր վերադառնում են այդ դիրքեր։ Ոչ մի առաջխաղացման մասին խոսք լինել չի կարող, ինչպես սահմանի այդպես էլ մնացած բոլոր հատվածներում։ Հայաստանի զինված ուժերը լիարժեք կատարում է իրները այդ թվում նաև մշտադիտարկում ադրբեջանական զինված ուժերի ցանկացած շարժ և վերահսկողության տակ պահում իրադրությունը հայտարարել է ռազմական գերատեսչությունը։ Ներքին հանդիպնակիցներն ասում են, վերադարձի մասին խոսք չկա, այդ տեղանքում ադրբեջանցիներ չեն եղել։ Գյուղս Յունիկի մարզի Կապանի տարածաշրջանում է 44 օրյա պատերազմից հետո 3 կողմերից շրջապատված ադրբեջանական հենակետերով։ Հասմիկ Ղազարյանը ներքին հան դ 70-ականների վերջին է հարցեկել այնտեղ, որտեղ ադրբեջանցիները հիմա տեղակայվել են։ Մեր է ասում ենա 파ստա ժխտողներին հราวիրում ներքին հանդ եթե մարդիկ ուզում են հերքեն թող գան բանչունը մասելու միգուցե ասեն դուք սխալ եք բայց մենք սխալ չենք մեր տարածքն է ես ասում եմ մեր տարածքն է անտարը կանաչի ուտերևները տեսաដաշտը փակեն ադրբեջանցիներն այդպես գյուղը կմտնեն ասում են ներքին հանդի հնա բնակներից մելս բաղդասարյանը որ նաև գյուղի պատմությունն է գրառում զարմանում է նույնիսկ խորթային տարիներին པարսչեր թե անտարի որ հատվածով է անցնում հայ-ադրբեջանական սահմանը այս ժամանակ խորթային տարին ները ոչ մեկը չգիտեր սահմանը մոտավոր գիտեինք սա 안տարա մտնում էինք բայց չգիտեինք 10-20 մետր իրենց տարածքն է որ փայտ ենք անում բերում թե մեր տարածքն է հիմա ով ու ինչպես որոշեց որ 5 վրաններ ադրբեջանական հողի վրա են հարցնում է բաղդասարյանը հատկապես որ համանզատման համագեցման գործընթաց չի սկսվել հիմա եկել են ընդեղ նստել են ասում են մերն է ոչ մեկ չի կարա ասի դա մերն է քարտես չի եղել սահման չի եղել ազատ գնում ենք մենք իրենց դաշտերը իրար հետ ֆուտբոլ խաղում հիշում են Ներքին հանդի ու հարևան ադրբեջանական քյոլու ռադդարային բարեկամություն անցյալում է։ Հիմա ներքին հանդի բնակիչները տագնապով են հետևում ցյուղին մտեցած ադրբեջանցիների շարժին։ Մեր ંતարտտենտեսությունում աշխատողներ կան, երկու հոկի գնացել են, հերվից նայել են, senz աշդահա տղաներ են, տերորիստներ են, թե ինչ են մուսկուլոտ ասումա турնիկեին խաղում։